Սիրելի հայրենակիցներ, մենք բոլորս ձգտում ենք ունենալ ուժեղ, անվտանգ ու արժանապատիվ Հայաստան։ Երկիր, որտեղ ապահովված է մարդկանց ապագան, ամուր են ազգային արժեքները և յուրաքանչյուր քաղաքացի իրեն զգում է պետության լիարժեք մաս։ Այսօր մեր երկիրը կանգնած է լուրջ մարտահրավերների առաջ, սակայն ես վստահ եմ, դրանք կարող ենք հաղթահարել միայն միասնականությամբ, փոխադարձ հարգանքով, համախմբված աշխատանքով և իհարկե փորձառու առաջնորդով։ Հայաստանը մեր բոլորի տունն է։ Այստեղ յուրաքանչյուր քաղաքացի անկախ իր ազգությունից պետք է իրեն զգա պաշտպանված, լսված և արժևորված։ Ասորական համայնքը եղել և մնում է Հայաստանի կարևոր մասնիկը՝ իր մշակույթներով, ավանդույթներով և հայրենիքին մեծ նվիրվածությամբ։ Որպես ազգային փոքրամասնության ներկայացուցիչ ես շատ լավ գիտեմ մեր համայնքների խնդիրներն ու սպասումները։ Հայաստանում տարբեր ազգությունների մարդիկ տարիներ շարունակ ապրել են կողք կողքի, միասին ստեղծելով, աշխատելով և կիսելով թե դժվարությունները և թե հաջողությունները։ Այդ միասնականությունն այսօր էլ մեր ամենամեծ ուժն է։ Մենք ցանկանում ենք կառուցել այնպիսի Հայաստան, որտեղ առաջնային են անվտանգ սահմանները, սոցիալական արդարությունը և ազգային արժանապատվությունը, որտեղ երիտասարդները տեսնում և իրենց ապագան են հենց հայրենիքում պլանավորում և ցանկանում են ապրել և ստեղծել հենց Հայաստանում։ Ես հավատում եմ մեր ժողովրդի ուժին, մեր միասնականությանը և մեր ապագային։ Միայն միասին մենք կարող ենք կառուցել անվտանգ, կայուն և ուժեղ Հայաստան։ Որպես Հայաստան դաշինքի գործող պատգամավոր և այժմ էլ որպես պատգամավորի թեկնածու ես կոչ եմ անում իմ մարզի բնակչությանը, հայրենակիցներին, համագյուղացիներին քվեարկել Հայաստան դաշինքին, քվեարկել քվեաթերթիկ համար 17-ին։ Շնորհակալություն։